Հայրենազրկման այս 2 տարիների ընթացքում ես 3 տասնյակից ավելի եկեղեցիներ եմ այցելել, գնացել Հայաստանի ամենատարբեր վայրերում, այդպիսով փորձելով մխիթարանք գտնել ու աղոթել կորսված Գանձասարի, Դադիվանքի, Ամարասի եւ հարյուրավոր շատ եկեղեցիների ու վանքերի համար։ Եւ այդ իրողության համատեքստում տեսնել, թե ինչ է հիմա կատարվում մայր եկեղեցու շուրջ, մի տեսակ ոչ թե ցավալի է կամ տխուր է, այլ արդեն ահազանգող է, ինչպես ասում են, red flag։ Եւ տարեմուտի այս օրերին պարզապես ուզում եմ մի շրջադարձով կանգ առնի այս ամենը, զորակցությունս ու աջակցությունս Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն եւ Վեհափառին։